Բարի երեկո։ Ցանցաթաղանթը հանդիսանում է աչքի ներքին թաղանթը եւ տեսողական համակարգի հիմքը։ Աչքի ցանցաթաղանթի հիվանդությունները զարգանում են անցավ, արտահայտվում են ընթերցելու դժվարություններով, պատկերի աղճատմամբ, գիշերային ժամերին, տեսողության վատթարացմամբ եւ այլն։ Թեմայի մասին զրուցելու ենք բժշկական գիտությունների տեխնացու դոցենտ ակնաբույժ Շուշան Քաղցկյանի հետ։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Ինչ ֆունկցիա ունի աչքի ցանցաթաղանթը։ Աչքի ցանցաթաղանթը նախ դուք ինչպես նշեցիք, դա աչքի ներքին թաղանթն է։ Նա շատ բարակ թաղանթ է, մոտավորապես 0.5 մմ հաստություն ունեցող թաղանթ է եւ մասնակցում է լույսի ընկալմանը եւ հաղորդում է նյարդային իմպուլսը դեպի համապատասխան ուղեղի հատված, որտեղից մենք ստանում ենք արդեն պատկերը տեսանելի։ Ինչի կարող է հանգեցնել ցանցաթաղանթի կառուցվածքում որևէ փոփոխությունը։ Այսպես նշեմ, տեսողության սրության իջեցումից ընդհուպ միջև կուրություն կարող է բերել ցանցաթաղանթի վնասվածքը։ Ինչ են իրենցից ներկայացնում աչքի ցանցաթաղանթի հիվանդությունները եւ որոնք են այդ հիվանդությունները։ Տեսեք, ցանցաթաղանթի հիվանդությունները, ինչպես նաև ցանկացած այլ հիվանդություններ, բաժանվում են երկու խմբերի, կամ բնածին, հա, երբ երեխան ծնվում է այդպես բնածին ախտահարումներով, եւ կա, եւ որը ձեռք բերում կյանքի ընթացքում։ Ես կուզենայի շատ մենք զրուցենք նաև կյանքի ընթացքում ձեռք բերող ախտահարումներին, որովհետև հիմա մենք գրեթե ամեն երկրորդ կամ երրորդ պացիենտի մոտ ենք դա հայտնաբերում։ Դրանք են ամենատարածվածների մասին, կուզենայի այսօր մենք շատ զրուցեինք, որպեսզի մեր ժողովուրդը տեղեկացված լինի այդ ախտահարումների մասին։ Դրանք են դիաբետիկ ռետինոպաթիաները, որոնք հանդիպում են դիաբետիկ հիվանդների մոտ, դրանք են հիպերտոնիկ անգիոռետինոպաթիաները, հիպերտոնիկ զարկերակային գերճնշում ունեցող պացիենտներն են այդ խմբի մեջ մտնում, եւ կան ընթացքում ձեռք բերվող անոթային պաթոլոգիաներ, որոնք վերում են ցանցաթաղանթի անոթների ախտահարման, եւ այսպիսով դրանք ձեռք բերովիների հիմնական եւ ամենահաճախակի հանդիպող ախտահարումներն են։ Որոնք են առաջացման պատճառները եւ ռիսկի գործոնները։ Տեսեք, քանի որ մենք այսօր զրուցում ենք ավելի շատ ձեռք բերովի ցանցաթաղանթի ախտահարումների վերաբերյալ, իրենց ուրեմն առաջացման պատճառները, էտիոպաթոգենեզը նաև, նրանք բազմազան են, չկա մենակ մի ֆակտոր, որ դրան բերում է, դա տարբեր է, դա օրինակ շաքարային դիաբետը, տարիքը, սերը, հազարկերակային գերճնշումը, ծխելը, հիպերխոլեստերինեմիան, կախված ինչ հիվանդությունը եւ ինչ նրա պաթոգենեզը։ Որոնք են այդ հիվանդությունները տարածված, որ բերում են ցանցաթաղանթի այսպիսի խախտումների։ Ուրեմն հիմնականը, որը մենք տեսնում ենք մեր պրակտիկայում, գրեթե ամեն օր, դա ես նշեցի, դիաբետիկ ռետինոպաթիաները, հիպերտոնիկ անգիոռետինոպաթիաները, դե ինչպես նաև կա, ասացի, որ ունենք բնածին, որոնք վերում են այդ ախտահարումների, ունենք օրինակ կարճատեսություն, որը նույնպես կարող է բերել ցանցաթաղանթի ախտահարման, դա ռեֆրակցիոն խանգարում է, բայց դա նույնպես բերում է ցանցաթաղանթի ախտահարման։ Ինչպես են արտահայտվում։ Եկեք զրուցենք կոնկրետ հիվանդությունը, որ հիվանդության ժամանակ ինչպես է արտահայտվում։ Տարանջատելով։ Տարանջատելը, այսպես ասեմ, իրենք բոլորն էլ բերում են տեսողության սրության անկման, փոփոխման, ընդհոփ միջև տեսողության կորուստել կարող է բերել։ Եթե մենք սենք զրուցել օրինակ ամենաշատ, հա, այսօրվա մեր իրականության մեջ հանդիպոնից, եկեք խոսենք դիաբետիկ օրինակ անգիոռետինոպաթիայի մասին, ինչ է իրենից դա ներկայացնում եւ ինչ ախտահարումների է բերում։ Նախ նշենք, որ շաքարային դիաբետը ինքնին վերում է միկրոանգիոպաթիաներին, հա, ոչ միայն ցանցաթաղանթի անոթների ախտահարմանն են բերում, նաև օրգանիզմի այլ օրգան համակարգերի անոթների ախտահարմանն են բերում իր հետևանքներով եւ բարդություններով։ Բերել ուրեմն լինել, երբ մեր շաքար
գլյուկոզան, հա, արյան մեջ բարձր թվերի վրա է լինում, նա անընդհատ բերում է արյունատար անոթների պատերի ախտահարման եւ նշեմ ցանկացած ուրեմն գլյուկոզայի արյան մեջ տատանումը դա վնաս է հենց ցանցի թաղանթի անոթներին առաջին իսկ հերթին, որտեղ ամեն մի տատանում ազդում է վերելով անոթների ախտահարման, որը իր հերթին արդեն բերում է կասկադային ռեակցիաների, դա արյան անցումն է արյունատար անոթից դեպի ցանցաթաղանթ, արդեն ունենում ենք արյունազեղում ցանցաթաղանթի վրա, որը իր հերթին արդեն հանգեցնում է իր բարդություններին, դա արյունազեղումը կարող է առաջացնել նաև հեղուկի, հա, այսպես ավելի մաչելի լեզվով բացատրեմ, հեղուկի առաջացման ցանցաթաղանթի կենտրոնական հատվածում, եւ ինքնին արդեն դա ժամանակի ընթացքում կարող է բերել սպիատկան պրոցեսներին, սպիացումը կարող է բերել իր հերթին ցանցաթաղանթի շերտ ազատմանը, որը արդեն իսկ բերում է տեսողության կորուստի, եթե արդեն հասնում ենք ցանցաթաղանթի շերտ ազատման։ Այդ դեպքում արդեն միանգամից կտրուկ պացիենտը ասում է տեսողություն չունեմ։ Իսկ այդ պրոցեսը ինքը միջև տեսողության կորուստը սկսում է աստիճանաբար եւ շատ անգամ պացիենտին անսիմպտոմ է լինում դա։ Ինքը չի ունենում սկզբից գանգատներ, նույն այդ պրոցեսի ժամանակ, երբ որ տեղ է ունենում արյունազեղումը, ցանցաթաղանթի հատակը, ինքը դա ոչ զգում է, ոչ իր տեսողության վրա ոչ մի կերպ չի դառնում։ Շատ կտրուկ սկզբի էտապներում չի երևում դա։ Այ երբ որ արդեն զարգանում է եւ շատ է զարգանում, այդ ժամանակ արդեն ինքնին արդեն պացիենտն է զգում, որ տեսողությունը իջնում է, բայց այստեղ կա մի այլ իրականություն, որ անգամ դա էլ պացիենտը զգալով չի դիմում բժշկի, արդեն երբ որ ունենում ենք սպիալական պրոցեսներ, այդ ժամանակ շատ անգամ, շատ մեր դեպքում է իրականությունից վերցված փաստեր եմ ասում, նոր դիմում են բժշկին։ Ցանկալի է, ես միշտ իմ պացիենտներին եւ բոլորին էլ խորհուրդ եմ տալի, ցանկալի է, երբ դուք ունեք շաքարային դիաբետ, այ ինչպես են իրենք գնում էնդոկրինոլոգի մոտ, որպեսզի հսկեն, չէ՞, չափում են, հսկում են, դեղորայք են ընդունում, ցանկալի է գոնե տարին 2 անգամ, 6 ամիսը 1 այցելել ակնաբուժի, որպեսզի նույն հաճախականությամբ ակնաբուժը դիտի, հա, ցանցաթաղանթի վիճակ, ընդհանուր աչքի վիճակ, որպեսզի եթե ինչ որ խնդիր սկզբնական էտապում ալինում, իր դեմը կանխելը եւ երկար տարիներ պացիենտին տեսողություն ապահովելը ավելի է լինում ռեալ, քան արդեն զարգացած էտապներում։ Ինչպես է ախտորոշվում ցանցաթաղանթի հիվանդությունները։ Մենք ունենք ախտորոշման բազմաթիվ մեթոդներ, դա ուրեմն սկսենք ամենա հաճախակին ու ամենակարևորից, որ միշտ արվում է, դա աֆտալմասկոպիան է, ուղակի թե անուղակի դա կապ չունի, կարևորը մենք դիտարկում ենք ցանցաթաղանթի վիճակը, տեսնում ենք անոթների վիճակը, կան արյունազեղումներ թե ոչ, եւ դրանից հետո արդեն մենք ունենք այլ հետազոտության մեթոդներ ցանցաթաղանթը դիտարկելու ընթոփ միջև արյան շրջանառությունը ինչպես է կատարում ցանցաթաղանթում, եւ ունենք նաեւ այսպես ասած օսիցի հետազոտություն դա ցանցաթաղանթի շերտերը, նշեմ որ ցանցաթաղանթը ինքնին, հա, նշեցի 0.5 մմ հաստություն ունեցող հյուսվածք է թաղանթը, բայց իր մեջ պարունակում է 10 շերտ, եւ այդ օսիցի հետազոտությունը մեզ թույլ է տալիս դիտարկել ցանցաթաղանթի ամեն շերտը առանձին եւ հասկանալ որտեղ է պրոցեսը, որ շերտից ենք ունենում խնդիրը, եւ այդ նաեւ ունենք անգիոօսիցի, որը կոմբինացված է արյան շրջանառությունը եւ ցանցաթաղանթի ամեն շերտի արյան շրջանառությունը դիտարկում ենք եւ տեսնում ենք, դա իհարկե շատ լավ է պացիենտների համար մեր։ Ինչ բուժման տեսակներ են կիրառվում։ Տեսեք, ցանցաթաղանթի ախտահարումները, բացի նշենք նրանից, որ դա հիվանդության հետևանքով անոթային է լինում, լինում են նաև տեղային լոկալ ախտահարումներ, դա դիստրոֆիաներ կարող են լինել, կարող են ցանցաթաղանթի փոքրիկ
պատրվածքներ տեղի ունենալ հա ցանցաթաղանթում եւ պացիենտը դրա մասին ընդհանրապես չի էլ իմանում որ այդպիսի ինքը ախտահարումներ ունի քանի որ ես նորից եմ շեշտում ինքը ասիմպտոմ է մարդկա իր ամբողջ կյանքում չի դիմել ապնաբուժի եւ ոչ էլ գիտի այնտեղ ցանցաթաղանթի հատակում պերիֆերիայում ունի ինքը դիստրոֆիաներ կամ տեղային փոքրիկ պատրվածքներ որ արդեն ինքնին մեզ համար հա մեր ակնաբուժների համար հա մենք ասում ենք դա կարող է բերել բարդությունների ընդ միջև ցանցաթաղանթի շերտազատում կարող է տեղի ունենալ իսկ դա արդեն կուրացումն է դա արդեն վերում է կուրացման այո եւ երբ որ ունենք տեսեք կախված պաթոգենեզից ինչ ախտահարում է եթե օրինակ դիստրոֆիաներ են կամ տեղային լոկալ փոքրիկ պատրվածքներ են այդ դեպքում մենք շերտազատում ենք լոկալ ֆոտոլազեր կոագուլյանտներով լազերը աշխատում է եւ այսպես ասած տեղ-տեղ ցանցաթաղանթը վարում է առաջացնում ենք արհեստական սպիեր որը չի թողնում այ հետագայում ցանցաթաղանթը ինչ որ մի տեղից պոկվի իսկ երբ որ մենք ունենում ենք օրինակ դա ֆոտոլազեր կոագուլյացնա լոկալ իսկ երբ որ մենք ունենում ենք այլ ախտահարումներ օրինակ ինչպես արունազեղումներն են որոնք իրենք հանգեցնում են ինչ տեսեք բերում են թթվածնային քաղցի ցանցաթաղանթում խանգարում է տրոֆիկան եւ օրգանիզմը սկսում է իրեն հակազդել այլ ձևերով ստեղծում են նոր անոթներ որոնք իրենք լիարժեք անոթներ չեն որոնց պատերը շատ փխրուն են դա նորից իր հերթին կրկնակի բերում է էլի արունազեղումների եւ այսպես կասկադ ռեակցիան շարունակվում է Այս պարագայում ենք նույնպես օգտագործում ենք լազեր կոագուլյանտներ, դրանք կոչվում են այլ լազեր կոագուլյանտներ, մեր ակնաբուժական լեզվով կոչվում են դա պանրետինալ ֆոտոլազեր կոագուլյանտներ, որով մենք վարում ենք այդ նորաստեղծ անոթները, որոնք մեզ համար վտանգավոր են, հա։ Իսկ արդեն երբ ունենում ենք սպիական փոփոխություններ, այս դեպքում մենք առաջարկում ենք վիտրեկտոմիա, որոնք կմաքրեն այդ սպիական փոփոխությունները, այդ արնազեղումները աչքի հատակից։ Ինչ է իրենից ներկայացնում վիտրեկտոմիան, դա ուրեմն մեր աչքի կառուցվածքի մեջ կապակե նման մարմին, ինքն դոնդողի նման է, որը ֆիքսում է ցանցաթաղանթը իր տեղում, ամրացված է ցանցաթաղանթում 3 հատվածից եւ սեղմում է ոնց որ ցանցաթաղանթը, որ ինքը մնում է տեղում, չի փոխվում։ Եվ այդ ժամանակ արդեն երբ որ սպիական արնազեղումները բերում են սպիական փոփոխություն, փոխությունների, այդ սպին կպնում է ապակե նման մարմնին եւ սպին սկսում է քաշել ցանցաթաղանթը։ Այդ պատճառով մենք արդեն առաջարկում ենք վիրահատական միջամտություն, որ իրենց ներկայացնում այդ ապակե նման մարմնի հեռացում, այդ սպիական հուսվածքի հետ միասին, որպեսզի հետագայում ցանցաթաղանթը չփոքի տեղից եւ արդեն իրեն ապակե նման մարմնին փոխարինող հյուղը տեղադրվում աչքի խորոչ։ Եվ արդյոք այս վիրահատության շնորհիվ ամբողջովին տեսողությունը վերականգնվում է։ Տեսեք, չի կարելի այդպես ասել, տեսողությունը լիովին վերականգնում է, որովհետև այն ինչը կորել է, դա արդեն կորել է։ Վերականգնելը եթե մենք նոր էտապում ենք վերականգնելու մասին իհարկե կարելի է ասել եւ զրուցել արդեն այս էտապում վերականգնվում է այնքանով ինչքանով ցույց է տալի ցանցաթաղանթը իր ֆունկցիոնպես վիճակում եւ ինչքանով որ հնարավոր է մենք փորձում ենք պահպանել այն ինչը կա հասկանում ենք դրան ինչպես կանխարգել ցանցաթաղանթի հիվանդությունները Տեսեք, ցանկացած հիվանդությունը կանխարգելում են պրոֆիլակտիկ այցերով։ Միայն դա, պրոֆիլակտիկ, երբ մարդ իրեն հետևի իր առողջությանը, հա, ժամանակ առ ժամանակ այցի գա ակնաբուժին, ինքը երբևիցե իրեն չի սպառնա ոչ տեսողության կորուստը եւ տեսողության միջոցում կարող է լինել կախված հա հիվանդությունը ինչպիսի ընթացք է ունենում տվյալ պացիենտի մոտ, բայց խոսենք ընդհանուր միջև կուրություն, դա շատ հազվադեպ է լինի։ Դրա համար ամեն մի հիվանդությունը միշտ դա լինի ակնաբուժական, թե այլ պրոֆիլի հիվանդություններ, ինչ ենք միշտ ցերում ասել, ավելի լավ է կանխարգելել, քան բուժելը։ Այո։ Բուժելը միշտ չի որ պացիենտը գալիս այն հուսով որ պետք է լինի ինքը ինչ ստադիայում էլ գա պետք է բուժել եւ ստանալ այն տեսողությունը որը ինքը ունեցել է ոչ քանի որ այդ հիվանդությունները բերում են այնպիսի փոփոխությունների որ մենք անզորու ենք իրենց դեմ այ երբ նոր էտապներում են իրենք դիմում իհարկե մենք կարող ենք իրենց օգնել
Շնորհակալություն։ Խնդրեմ։ Դիաստեմա կամ միջատամնային տարածություն։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք ինչու է առկա որոշ մարդկանց մոտ միջատամնային հեռավորությունը եւ ինչպես կարելի է շտկել այս խնդիրը։ Դիաստեման կենտրոնական կտրիչների միջև տարածությունն է։ Մասնագետները տարբերակում են այս խնդրի ֆիզիոլոգիական եւ պաթոլոգիական տեսակները։ Ֆիզիոլոգիական տարբերակում ենք, երբ երեխան գտնվում է դեռ կաթնատամային կծվածքի շրջանում։ Կաթնատամները, ի տարբերություն մշտական ատամների, չափսերով ավելի փոքր են։ Եվ որպեսզի հետագայում տարածությունները բավականացնեն, այդ տարածությունները օգտագործվում են որպես մնայուն ատամների չափերով մեծ լինելու համար։ Այն դեպքում, երբ ժանիքների փոխարինմամբ այնուամենայնիվ միջատամնային տարածությունները չեն փակվում, խնդիրը պետք է դիտարկել այլ հարթության մեջ։ Հնարավոր է երեխաների մոտ առկա վատ սովորությունները, ինչպես օրինակ ատամներով կոշտ առարկաներ կրծելն է, հանգեցնեն տրավմատիկ հետևանքի։ Դիաստեման պայմանավորված սանձիկի, վերին շրթունքի սանձիկի տեղակայմամբ հիմնականում ժառանգական բնույթ է կրում։ Այն դեպքում, երբ որ սանձիկ առաջացնում է անկանոնություն և միայն ֆիզիոլոգիական պրոցեսներից նորմալ փոխարինման չի շտկվում, այդ տարբերում կատարում ենք ֆրենեկտոմիա, այսինքն հատվում է սանձիկը։ Բուժման տրամաբանական շարունակությունն այս դեպքում օրթոդոնտիկ միջամտությունն է։ Շարժական կամ անշարժ սարքերի օգնությամբ փակում են միջատամնային տարածությունը։ Ոտքերը հատուկ մարզման կարիք ունեն։ Գոյություն ունեն մի շարք վարժություններ ոտքերի մկանները մարզելու համար։ Ինչպես ունենալ գեղեցիկ եւ ձիգ ոտքեր, մեզ կօգնի հասկանալ ֆիտնես մարզիչ Վլադ Խարատյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Արդյոք ոտքերը եւս ճարպակալման ռիսկի գոտում են գտնվում։ Իհարկե, հետեւաբար պետք է նաեւ մարզումների ընթացքում փորձենք ոչ միայն ազատվել ավելորդ կիլոգրամներից, այլ նաեւ ունենալ ձիգ եւ գեղեցիկ ոտքեր։ Շատ լավ եք ասում, ունենալ գեղեցիկ եւ ձիգ ոտքեր։ Եվ ինչպես է դա հնարավոր։ Ինչ վարժությունների շնորհիվ կարելի է հասնել եւ արդյոք միայն վարժություններն են օգնելու։ Կան մի շարք վարժությունների ծրագրեր, որոնց օգնությամբ մենք կարող ենք ունենալ գեղեցիկ եւ ոտքեր եւ ընդհանրապես կազմվածք, բայց չենք մոռանում, որ պետք է հետեւել նաեւ ճիշտ սննդակարգի կանոններին։ Այսօր մենք մի քանի վարժություններ միասին կկատարենք, բայց նաեւ կխոսենք սննդակարգից, ինչպես անել, որ արդյունքը ավելի ակնհայտ լինի, որովհետեւ միայն վարժությունների ծրագրով արդյունքի հասնել անհնար է, եւ ուզում եմ շեշտենք, որ ոչ թե նիհար կազմվածքն է գեղեցիկ, որովհետեւ գեր կանայք եւ տղամարդիկ միշտ նայում են նիհարներին եւ ցանկանում են լինել, այլ ֆիտնես եւ ավելի ձիգ կազմվածքն է ամենագեղեցիկը։ Ինչ է պետք անել։ Եկեք սննդակարգից սկսենք եւ հետո արդեն անցնենք վարժությունների։ Քանի որ շատերը չեն կողնորոշվում, ինչ սննդակարգ պահեն եւ ինչ կապ ունի սննդակարգը մարզումների եւ վարժությունների հետ, ասեմ, որ մենք վարժությունների ընթացքում վնասում ենք մկանախմբերը, այնուհետեւ պետք է այդ մկանախմբերը վերականգնվեն միմյանց սննդի եւ ճիշտ քնի ռեժիմի հետևանքով։ Հետևաբար պետք է հաճախակի սնվենք, հիմա կխոսենք սննդակարգի կանոններից, եթե մարզվում ենք, ուզում ենք ունենալ գեղեցիկ ոտքեր, մարզեցինք, վնասեցինք մկանախմբերը, այնուհետև պետք է ստանանք սպիտակուցներով եւ ածխաջրերով հարուստ սննդակարգ։ Ինչ ուտենք, որպեսզի ունենանք գեղեցիկ կազմվածքի վերջո։ Առավոտյան ընդհանրապես խորհուրդ է տրվում օգտագործել օրինակ ձու սպիտակուցներով հարուստ սննդամթերք, շիլաներ, այո, հնդկաձավար, ածխաջրեր ստանալու համար։ Ցերեկվա ժամերին դե պարտադիր խորհուրդ է տրվում վիտամիններով հարուստ սննդամթերք, օրինակ մրգեր, մոտ առավել 200 գրամ չափաբաժնով, եւ շեշտեմ, որ մարզումից պետք է սնվել 2 ժամ առաջ, գոնե 2 ժամ առաջ, նրանք ովքեր ցանկանում են գեղեցիկ մկանախմբեր կամ մեծացնեն իրենց տեղային հատվածներում մկանախմբերը, կարող են մարզումից անմիջապես հետո սնունդ օգտագործել։ Իսկ նրանք ովքեր ցանկանում են նիհարել, մարզումից հետո գոնե 1.5-2 ժամ պետք է սնունդ չօգտագործեն։ Իսկ երեկոյան ժամը 5-ից 6-ի հատվածում խորթ է տրվում օգտագործել մսամթերք, բանջարեղեններ, սպիտակուցների ամբողջ բալանսը ստանալու համար, որպեսզի ամբողջական վերականգնման process տեղի ունենա մկանախմբերի հատվածում, իսկ երեկոյան ժամերին թեթև սնունդ, օրինակ կաթնամթերք ցածր յուղայնությամբ
Եվ ստացվում է մենք սնվում ենք 4-ից 5 անգամ, մարզվում ենք, վնասում ենք մկանախմբերը, վերականգնվում են այդ մկանախմբերը եւ միայն այդ եղանակով մենք ունենում ենք գեղեցիկ կազմվածք։ Մենք խոսեցինք մարզվելու մասին, մենք խոսեցինք սննդակարգից, բայց դուք ամեն անգամ նշում եք, որ քնի ռեժիմը շատ կարեւոր է։ Ինչով է դա կարեւոր։ Ժամը 11-ից 12-ի հատվածում սկսվում են արտադրվել մեր հորմոնների մեծ մասը, պիկի հասնում է ժամը 12-ին, ավարտվում 3-3.5 սահմանում, հետեւաբար եթե մենք չենք քնում, հորմոնների արտադրման փուլը նորմալ չի ընթանում եւ ոչ միայն մկանախմբերը չեն կարողանում զարգանալ, քաշի նվազեցման պրոցեսը դանդաղում է կամ ընդհանրապես կանգ է առնում, օրգանիզմը սկսում է հավաքել ավել հեղուկ, որի հետևանքով քաշը նույնիսկ բարձրանում է, շատերը գիտեն, որ եթե քնում են 3-ին կամ 4-ին աչքերի տակ գծեր են առաջանում, դա հեղուկի քանակն է, որ օրգանիզմը հավաքում է, եւ հաջորդ օրը նույնիսկ կարող է քաշը ավելի բարձր լինել։ Ամեն ինչը փոխկապակցված է այսպես։ Վերադառնում ենք ձիգ եւ գեղեցիկ ոտքերին, ինչ վարժություններ են հարկավոր։ Նախ մարզումները սկսելուց առաջ պետք է տաքացնել ամբողջ մկանախմբերը։ Եթե այսօր կատարում ենք միայն ոտքերի վարժություններ, կարելի է տաքացնել ոտքերի մկանախմբերը եւ սկսել ծրագիրը։ Հիշեցնեմ, որ նրանք, ովքեր ցանկանում են նիհարել, կարող են ծանրաքարերով չմարզվել, իսկ նրանք, ովքեր ցանկանում են գեղեցիկ եւ ավելի մեծ մկանախմբեր ունենալ, պարտադիր է ծանր քաշերով մարզումները։ Այս դեպքում մենք ընդհանուր վարժություններ կցուցադրենք եւ կփորձենք արդյունքի հասնել։ Ոտքերը զուգահեռ ենք պահում, առաջինը քանի զարժությունն է, մեջքը ձիգ պետք է լինի, գլուխը բարձր, նստում ենք հետ եւ բարձանում ենք վերև։ Փորձում ենք ոչ թե նստել ծնկների վրա, այսինքն այսպես, այլ նստատեղով հետ են գնում եւ բարձանալուց արտաշնչում ենք։ Շատ կարեւոր է, որ ուսերը առաջ չգան շատ եւ մեջքը լինի ձիգ վիճակում։ Բարձանալուց արտաշունչ, մեջքը ձիգ ենք պահում, գլուխը բարձր։ Եվ հետաքրքիր է, թե տենդենսը ինչպիսին է այսօր, աղջիկները ձգտում են ավելի նիհար կազմվածք ունենալ, թե ավելի շատ մկանային։ Քանի որ ֆիթնես կազմվածքը ավելի տրենդային է դարձել, այսօր ոչ թե գնում են դեպի նիհար կազմվածքին, այլ ավելի ֆիթնես կազմվածքին, նեղ որով այն, գեղեցիկ նստատեղ, կլոր նստատեղ, հետևաբար առանց մարզասրահ հաճախելու կամ նույնիսկ եթե տան պայմաններում հնարավոր է մարզվել, հնարավոր է նաև տան պայմաններում ստանալ շատ հետաքրքիր արդյունք։ Առաջին վարժությունը կարող ենք կատարել, տակացնել 3 մոտեցում, 20 անգամ կատարել, այնուհետև եթե ծանրաքարերով պետք է կատարել, մոտավորապես 12 հատ 4 մոտեցմամբ։ Իսկ եթե ցանկանում ենք նիհարել, տվյալ վարժությունը կարող ենք կատարել 20-ից 25 անգամ 4 հաջորդական հերթականությամբ։ Հիշեցնում եմ, որ ամեն մոտեցման ընթացքում պետք է հանգստանալ մոտավորապես 35 վայրկյանից մինչև 1 րոպե ժամանակահատվածով։ Հիմա կնշենք մյուս վարժությունը, որը նախատեսված է ոտքերի եւ նստատեղի մկանների համար։ Հիշեցնում եմ, որ եթե ցանկանում ենք ունենալ գեղեցիկ ոտքեր, միայն 1 վարժությամբ հնարավոր չէ։ Պետք է մի քանի վարժությունների ծրագիր կատարենք, որ կարողանանք վնասել տվյալ մկանախումը, որպեսզի մկանախումը կարողանա ձգվել եւ ընթացքում նաեւ մեծանալ, իսկ ովքեր ցանկանում են նիհարել, մենք կարողանանք էներգիայի ծախս տրամադրել։ Մեջքը ձիգ ենք պահում, յետևի ոտքը լինում է միայն ոտնաթաթի վրա։ Ձերքերը կարող ենք պահել կողքերին կամ պարզապես դիմաց, իջնում ենք ներքև, ծունկը փորձում ենք չկպցնել գետնին եւ արցանում ենք վերև։ Վերևում արտաշնչում ենք, մեջքը կրկին ձիգ ենք պահում, գլուխը բարձր։ Եվ ոտքերի մկաններն են աշխատում եւ նստատեղի։ Այս դեպքում, եթե տղամարդիկ են ցանկանում այս վարժությունը կատարել, կարող են կատարել հենց այս դիրքով, իսկ եթե կանայք ցանկանում են ավելի շատ ծանրաբեռնվածություն ունենալ նստատեղի հատվածի վրա, մի փոքր կարող են ոտքը թեքել, որպեսզի ավելի շատ աշխատի նստատեղի մկանախմբերը։ Եվ կրկին վարժությունը կատարում ենք 4-ից 5 մոտեցմամբ, ովքեր ցանկանում են մկաններ հավաքել, գեղեցիկ ձիգ, կատարում են ծանրաքաշերով, 12 անգամ 4 մոտեցում, իսկ նրանք, ովքեր ցանկանում են նիհարել, կատարում են 20-ից 25 հատ 4 հաջորդական հերթականությամբ։ Նաև այս վերջերս շատ նորաձև է, բացի ծանրաքարերից, նաև այսպիսի ռեզիններ, հա, հատուկ օգնում են։
Օգնում են ծանրաբեռնվածությունը մի փոքր ավելացնել տվյալ մկանախմբի վրա, որովհետև շատ վարժություններ հնարավոր չէ ծանրաքարերով կատարել, իսկ եթե առանց քաշի վարժությունը կատարենք, պարզապես արդյունք քիչ կունենանք, հետևաբար ստեղծվել են այդպիսի ռեզիններ, որոնք օգնում են մկանախմբի վրա ծանրաբեռնվածությունը ավելացնել, որպեսզի ավելի շուտ կարողանանք մենք վնասել տվյալ մկանախումբը, որպեսզի վերականգնման պրոցեսն էլ ավելի արագ լինի։ Անցնենք հաջորդ։ Հիշեցնում եմ, որ նրանք, ովքեր ունեն ծնկի խնդիր, այս վարժությունը կարող են փոխարինել, չկատարել, իսկ նրանք, ովքեր չունեն նմանատիպ խնդիրներ, կարող են կատարել 4-5 մոտեցմամբ։ Հիմա ստատիկ դիրք ենք ընդունելու, կատարելու ենք վարժությունը նիհարելու համար, այս վարժությունը հենց ծրագրի սկզբում խորհրդի տրվում կատարել, պետք է մի քանի վարժությունների կոմպլեքս անցնի, այնուհետև կարող են կատարել այս վարժությունը։ Ոտքերը կրկին զուգահեռ ենք պահում, մեջ գծիկ, ձեռքերը կարող ենք առաջ պահել կամ ահա այսպես։ Եվ փորձում ենք պահել, ինչպես պլանկավարժությունը, սա ծանրաբեռնվածությունը նախատեսված է ոտքերի համար, մեջ գծիկ ենք պահում, գլուխը բարձր։ Նույնը կարելի է կատարել պատի մոտ։ Նույնը կատարել պատի մոտ հենված վիճակում։ Եվ այնուհետև ոտքերի հատվածում ցավ կզգանք, դա նշանակում է, որ մկանախումբը աշխատում է իրականում, ոչ թե մենք վնասում ենք մեր մկաններին, ծանրաբեռնվածություն ենք տալիս, այլ պարզապես օգնում ենք, որ նրանք լինեն ավելի ձիգ։ Փորձում ենք 35 վայրկյան պահել այս վարժության դեպքում, կրկին կատարում ենք 4-5 հաջորդական հերթականությամբ։ Հիմա մենք ևս մեկ վարժություն էլ կկատարենք, կրկին նրանք, ովքեր ունեն ողնաշարի խնդիրներ, հոդերի խնդիրներ, խորուրդ չի տրվում կատարել և իհարկե բարձր քաշ, բայց նրանք, ովքեր տրամադրված են, ուզում են շատ լավ արդյունք ունենալ, կարող են փորձել, միգուցե իրենց մոտ ստացվի։ Ռիճկներ են կատարելու, կրկին նախատեսված է ոտքերի համար, կրկին նստում ենք հետ և արցանում ենք վերև, իջանք, բարձրացանք վերև։ Շատ կարևոր է, որ ոտնաթաթերով կատարենք թռիճկը, ոչ թե կրունկներով, բարձրանալու ծարտաշունչ և իջնում ենք ներքև։ Մեջքը պետք է ձիգ պահել, ուսագոտին մի փոքր կարող է առաջ գալ, բայց մեջքի կորությունը պահում ենք և նստատեղը իհարկե հետ է գնում վարժության կատարման ամբողջ ընթացքում։ Ինձ մնում է ասել շնորհակալություն։ Մաշկի խամրած գույն, չորություն, մանր կնճիռներ, այս ամենը հիմնականում սթրեսի հետևանք է։ Մաշկի վրա սթրեսն իր ազդեցությունն է ունենում մի շարք հորմոնալ ռեակցիաների տեսքով։ Սթրեսի ժամանակ օրգանիզմում սինթեզվող հիմնական հորմոններն են կորտիզոլը, ադրենալինը և նորադրենալինը, որոնք ազդում են մի շարք մաշկային խնդիրների վրա կամ վատթարացնում են արդեն եղած մաշկային խնդիրի ռիսկ։ Մասնավորապես հորմոնների ազդեցության հետևանքով խթանվում է ճարպագեղձերի աշխատանքը և կարող է սրվել ակնեի վիճակը։ Եվ որոշակի մաշկային հիվանդություններ կան, մասնավորապես ψորիազը, էկզեման, նեյրոդերմիտը, ատոպիկ մաշկաբորբը, որոնք կարող են իհարկե վատանալ սթրեսի ազդեցության հետևանքով։ Սթրեսն ազդում է նաև մաշկի ծերացման և կնճիռների առաջացման գործընթացի վրա, սրվում են մաշկային արկախնդիրները։ Ինքնըստինքյան ստրեսը չի առաջացնում, ակնես սակայն կարող է ստրեսի հետևանքով հորմոնալ տեղաշարժերից ակնեն իհարկե սրվել դրանից։ Ակնեի բուժումը կախված է ակնեի նախ ծանրության աստիճանից, այն կարող է լինել թեթև, միջին և ծանր աստիճանի։ Ակնեի համար մեկ թշնամիներից մեկը դա գլյուկոզան է և քաղցրավ ենիքների հետաբեր խմոր եղերը, շոկոլադը իհարկե պետք է բացառել կամ գոնե մինիմալի հասցնել, եթե ունեք ակնե, հատկապես սուր փուլում։ Մազաթափության, եղունգների որակի փոփոխության հարցում սթրեսը նույնպես խթանիչ դեր ունի։ Հաճախ պացիենտները փորձում են կոծկել և չդիմելով մաշկաբանին, ուղղակի փորձել այդպես շպարով կամ այլ միջոցներով ծածկել խնդիրը, հատկապես եթե այն ակնե է, սակայն դա ճիշտ որոշում չէ, պետք է անպայման դիմել մաշկաբանի, եթե ունեք նման խնդիր և ստանալ համապատասխան բուժում։ Սթրեսը մինիմալի հասցնելու համար մասնագետները խորհուրդ են տալիս կարգավորել օրվա ռեժիմը։ Սթրեսի հետևանքները թաքցնելու փոխարեն հարկավոր է սթրեսակայուն դառնալ, մաշկաբանի ցուցումներով խնամել մաշկը, օգտագործել վիտամիններով հարուստ սնունդ, քնել 7-ից 8 ժամ։ Վարեք առողջ ապրելակերպ, զբաղվեք սիրելի աշխատանքով, հանդուրժող եղեք միմյանց նկատմամբ, որպեսզի լինեք սթրեսակայուն, առողջ եղեք, կհանդիպենք։